Tanushana Kume, Nursukhani Եվտրությունների միջոցով հաջողություն գրանցել։ Անպայման ծանոթացեք այդ պատմությանը, որ իմանաք, որ դա հնարավոր է, որովհետև իշխանության քարոզիչները ձեզ ասելու են, որ ընտրությունով բան չի փոխվելու, ու միևնույն է, ամեն ինչ կան որոշված է։ Հրապարակելու են ձեզ համար սոցհարցումներ արհեստական ցույց տալու, որ դուք այլևս իրավիճակ չեք ունենալու, բայց դա սուտ է։ Գնացեք ընտրության համոզված, որ ընտրություններով հնարավոր է փոխել այս իշխանություններին, և միայն ձեր մասնակցությունն է անհրաժեշտ դրա համար, որպեսզի որակյալ փոփոխություն բերեք, ընտրում եք թիվ 13 քվեաթերթիկը, դա ապրելու երկիրն է, որովհետև սա երկու երնեք մի տեղ է, և քաղաքային, և քաղաքական խնդիրներ լուծելու համար ձեզ անհրաժեշտ է աջակցել ապրելու երկիր կուսակցությանը։ Սիրելի երևանցիներ, մասնակցելով այս ընտրություններին, դուք համայն աշխարհին պատմելու եք, թե մայրաքաղաքի բնակիչը ինչ կարծիք ունի, ինչպիսին է տեսնում Երևանի ու Հայաստանի զարգացումը։ Այդ քվեաթերթիկը թիվ 13-ն է, թե կտրության, որ վերականգնվի երբեմնի Հռոմիցին քաղաքի պատկերը Էրեբունի ամրոցը, և մեզ հետ միասին կառուցեք ճոպանուղի ժամանակակից լուծումներով Երևան մայրաքաղաքի համար։ Սիրելի երևանցիներ, սեպտեմբերի 17-ին ձեռքվել է որոշելու, արդյոք իրականություն կդառնան այս նախագծերը, թե ոչ, և եթե դուք մեզ հետ համակարծիք եք, որ համայն հայության մայրաքաղաք գերխնդիրները, և այսօր պատրաստ ենք լավագույն առաջարկը ներկայացնել ձեզ, սիրելի երևանցիներ, որ դուք վստահ լինեք, որ անում եք ընտրություն դեպի լավագույնը, այլ ոչ թե չարյած փոքրագույնը, ինչպես արել եք միշտ։ Սպասելու ենք ձեզ ընտրատեղամասերում սեպտեմբերի 17-ին, ու համոզված ենք, որ գիտակցված, խելացի, իմաստուն քվեն թիվ 13-ն է, ապրելու երկիրը։ Սպասելու ենք ձեզ, խաղավոր եմ պատում, ես Մանեն Թադիրյանն եմ, կուսակցության քաղաքապետի թեկնածուն, և ձեզ վստահ ասում եմ, հանգիստ գնացեք ընտրության, սիրելի երևանցիներ, այս ընտրություններում դուք ունեք ընտրության լավագույն հնարավորությունը։ Առողջ եղեք, լավ եղեք, մի չանդիպում։ Բերում ենք լուծելու են այս խնդիրները, սիրելի երևանցիներ, ծանոթացեք մեր կենսագրությանը, և իմացեք, թե ինչպիսի փորձառություն ունենք տարբեր ոլորտներում։ Սա է գրավական ու երաշխիքը, որ բոլոր նախագծերը, որոնց մասին ձեզ պատմում ենք, հնարավոր է իրականություն դարձնել, միշտ հնարավոր է դարձնել իրականություն, եթե կա ներուժ, մարդային ներուժ, գիտակցություն, կարողություն, գտեք այդ ամենը մեր թիմերի մեջ, որոնք ձեզ ներկայացնում ենք մեր կայքում, մեր ծրագրերի մեջ, որոնք ձեզ ներկայացնում ենք մեր գուգլերում, բայց անպայման ծանոթացեք, սիրելի երևանցիներ, որպեսզի գիտակցված ընտրություն անեք, ձեր որոշումը շատ կարևոր է, ծանոթացեք ծրագրերի ու իմանաք, որ լավագույն ապրելու երկրին։ Սիրելի երևանցիներ, ձեր ընտրությանը սպասելու են համայն հայությունը, Արցախի հայությունը, մեր մարզերի հայրենակիցները, որ իմանան երևանցու կարծիքը, արդյոք փոխելու ենք այս ապագան, թե մնալու է նույնը։ Դուք մեզ պատմել եք, որ դժգոհ եք այս իրողություններից, որ անցյալին վերադարձ չեք ուզում, ու սա էլ պիտի փոխեք, ուրեմն այդ հնարավորությունը։ Это притягивает. Я спасаю, всем шатный канал. Ай, востинак, востикамен не лекел. Ай, Харченко. Это первый халек мартики. Амбар, душагару, артаханелю панчуну. Բայց ինքը ծեր է տանդիր, բան էր, հիվանդ էր, ժամանակ էին, դեպուտատիս դուրս եկավ, ասեց հիվանդ էր, գնում եմ բուրում։ Այ հիմա ես տեղակավա հարցնեք իրան դա։ Ինչ անդ։ Չէ, չգիտեմ, ինչ ունեք իրան։ Հայտարարեց, ասեց հիվանդ եմ, գնում եմ, հետո իմացան գնացել Ղարաբաղ, խարար էր աշխատում։
Ամի հատ հարցրեք, իսկ բայց ստեղ ասեց հիվանդ են, գնում եմ բուժման, ստեղ դեպիլան։ Բարև ձեր ձերքը սեղմա, ձեզ բարև եմ։ Հիմա ոնց ածեր առող հարեց։ Լավ է։ Սկզբիցացին, որ հիվանդ է։ Բայտ եմ ասում։ Դուք ինքը ասեցիք, գնում ենք, տեսանք Ղարաբաղ է։ Լավ չի։ Շատ լավ, ուրախ եմ, ուրախ եմ։ Աջակցել եք այդ գնալը։ Ես պրոսպեկտը ընթերցել եմ։ Ինչպես։ Ձեր պրոսպեկտը ընթերցել։ Հա, ուրախ եմ։ Լավ է։ Կարևոր ընթերցել դա, թե իսկ որոշում կանք հետակայում։ Լավագույնին ընտրեք, ապրեք։ Մնաք առողջություն, ձեր գործերին հաջողություն։ Ապրեք շատ։ Տեսնանք հələ մի քանի օր կա, չէ՞։ Եթե խոսումները կատարվի, մենք կլինենք աշխարհի լավագույն ժողովուրդը։ Արաբոտի ցիրիկու ձելերիզեն ենք նայում, ավելի հարմար ձեր խոսակցությունը ես մեկ եմ։ Հա, էլի դեպի, մի ոպե։ Եղբայր, մի ոպե։ Դուք կփային եք աջակցի։ Չէ, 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 չէ։ Հակառակ, հակառակ, բան է։ Ոչ միայն հակառակ դենք, այլ ճիշտ հակառակ։ Ճիշտ հակառակ։ Ապրեք շատ, տեսչեմ։ Աջակցություն, ձեր խոստումները նույնիսկ 1/4 հավաքեք, նույնիսկ էլ լավ։ Բայց հարցական։ Ահա։ Ձեր աջակցությունից է ծախսում։ Հիմա էս Արցախից է գրել, որ սպասարկումը պետք է հանվի։ Ինչ սպասարկում։ Ժեկեր է, էլի, ամեն։ Չէ, այդ մենք չենք գրել։ Ասել ենք դուք չեք վճարելու, բայց սպասարկում լինելու է։ Հա, այդ էս բան է։ Ուստի եք ապրել քիչ լավ փիքար։ Ջե, լավ եմ կարդացել, դա չի իսկ։ Աջակցություն ձեզ։ Իսկ ծրագիրը հավանել եք, որ գրած է։ Ես լավ չեմ լսում։ Ծրագիրը, որ գրած է, հավանել եք։ Գիտեք ինչ, ԱՄՆ-ից հավանություն է, իրականությունից չէ։ Կապչուն իրականությունը լեզվի հետ չէ։ Լեզու ոսկոր չունի։ Գրած նպան, կարևոր է իրականություն դարձնել, որ իշխանություն գալուց հետո մորանում են։ Լավ եղեք, հաջողություն ձեզ։ Ձեր բակերում ենք պատկրելու, որ սեպտեմբերի 17-ին ընտրություններ են։ Ես գիտեմ, որ մեր թիմը ձերքներ է բերել մեր ուղերները։ Ես պատմել թե ինչ նպատակով երկու ենք մասնակցում ընտրությունների և ինչ ենք անելու այս ընտրությունների։ Իսկ այդ ինչ անելը կախված է ձեզանից սիրելի հարաբերություններ, սիրելի երևանցիներ։ Մենք հնարավորություն ենք ստեղծել, որ դուք մեկ եք մեկ Երկու ենք միտեղ ու լուծնեք Երևանի արդեր տարածած խնդիրները և իշխանապետության խնդիրները, որոնց մասին մեզ պատմում ենք անընդհատ մեր հանդիպումներում։ Մենք գիտենք, որ դժգոհ եք այս իրավիճակից, երբ որ լուծում դիտակում տալու։ Մենք գիտենք, որ մեզ հետ միասին մտահոգ եք մեր երկրի արդեր տարածած խնդիրներում, երբ որ լուծումը տեսնում եք տարբեր ուժերի մեջ, որոնք առաջարկներով են ձեզ, բայց մենք երևանցին ենք, եթե մենք ձեզ ասեմ այս հետ հենց ձեզ համար։ Ծանոթացել եմ թիմանակի վաճառական շրջանի համար ինչ լուծումներ ունեք, սիրելի երևանցիներ,